հասցրել, որ դուք բարձրացրեք եվրոպացի գործընկերներից արձագանքներ եղել են, միգուցե մասնավոր զրույցներում այս դիտարկումները ներկայացրել են։ Այո, կարճ ասեմ, որ միջոցառման ժամանակ բավականին շատ ներկա էին պաշտոնյաներ, ԵԽԲ պատգամավորներ, Եվրոպայի խորհրդի պաշտոնյաներ, դիվանագետներ, նաև փորձագետներ։ Արձագանք ուղղակի առումով էլ եղել է ինձ հետ չփուններում, անուղղակի էլ եղել է, և դրական էր արձագանք այն առումով, որ այ չշտադրումները ընդունելի են, դա նույն Եվրոպայի խորհրդի արժեհամակարգի մեջ է մտնում։ Բացի դրանից նաև հետաքրքրություն եմ նկատել հենց Արցախի դեպքի հանդեպ, և որոշ պաշտոնյաներ փորձել են ավելի շատ տեղեկություններ ստանալ Արցախում մարդու իրավունքների պաշտպանության վիճակի և առկա մարտահրավերների մասին։ Նաև նշեմ, որ բացի միջոցառումից մի շարք հանդիպումներ եմ ունեցել բարձրաստիճան պաշտոնյաների հետ, մի մասը հրապարակավ, որոնց մասին գրել ենք, մի մասը կոնֆիդենցիալ, դրանց մասին դեռևս չենք խոսում, բայց կարևորը արդյունքներն են, որ իրենց հետ կարողանանք աշխատել։ Օրինակ, հանդիպել եմ սոցիալական առողջության և կայուն զարգացման հանձնաժողովի նախագահի հետ, Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վերաժողովի Ստեֆան Շենախի հետ, որը միաժամանակ Ադրբեջանի հարցով համազեկուցողն է, և իրավիճակը ներկայացրել եմ և Արցախի Հանրապետությունում տեղական առումով, և նաև Ադրբեջանի հետ հարաբերություններով պայմանավորված խնդիրները։ Հանդիպել եմ նաև ներքին տեղահանվածների հարցերով զեկուցող Կիլյոն Մունյամայի հետ, իր հետ էլի որոշ հարցեր քննարկել ենք, և հետաքրքրություն եմ նկատել, որ հետագայում իրենց հետ կարող ենք շարունակական կապ պահել։ Օրինակ, ինչ ուղություններով եք ակնկալում աշխատանք, առաջիկան գործնական գոնե ինչ-որ մի շոշափելի բան կնկատի։ Շոշափելին ինձ համար այս պահին առաջնահերթն այն է, որ տեղեկությունների և նյութերի փոխանակում լինի, այսինքն մենք մեր կողմից ներկայացնենք, թե Արցախում ինչ վիճակ է, ինչ հիմնախնդիրներ կան, ինչ կարիքներ կան, իրենք իրենց կողմից, նույնիսկ եթե այցեր տեղի չեն ունենում Արցախի Հանրապետություն, նաև նյութերով օրինակ փոխանակվեն, փորձագիտական աջակցությամբ ինչ-որ ձևով աջակցեն, սա իմ ակնկալիքն է այս փուլում, բայց լավագույն տարբերակն այն է, որ ուղիղ շփումներ լինեն, քանի որ իրականում իրենք այդ պարտավորությունը ստանձնել են Եվրոպայի խորհրդը։ Արցախի Հանրապետությունը գտնվում է Եվրոպայի խորհրդի տարածքում, անկախ նրանից, որ ճանաչված չէ, և պարտավորություն ստանձնել է Եվրոպայի խորհրդը, որպեսզի Արցախի Հանրապետությունում էլ նույն Եվրոպայի խորհրդի արժեհամակարգը տարածվի, և մարդու իրավունքների պաշտպանությունը, և ժողովրդավարական սկզբունքները, և նաև օրենքի իշխանությունը։ Այս առումով հույս ունեմ, որ ժամանակի ընթացքում դրական միտումներ կան, որ արդեն մշտադիտարկման այցեր են տեղի ունենալու, բայց իմ կարևոր շեշտադրումներից մեկն էլ այն է, որ բացի մշտադիտարկման աշխատանքներից նաև պետք է աջակցեն կարողությունների զարգացման հարցում։